Կինելի բեկովա, ինչ մտորումներով եք ազատության հրապարակ եկել։ Առաջին հերթին, որպեսի Արցախի ընկերները, բարեկամները, ծանոթները, անծանոթները, մարդիկ, որոնք հետևում են իմ էջին կամ հարցազրույցներից, տեսնեն, որ ես իրենց կողքին եմ, որ իրենք միայնակ չեն մնացել իրենց խնդիրների հետ, վտանգների հետ, ռիսկերի հետ, որ Հայաստանում իրենց թիկունքում մարդիկ կան, որոնք իրենց պաշտպանելու են մինչև վերջ, որպեսի մենք լինենք բոլորս միասնական, որովհետև այսօր արդեն իրավիճակը այնպիսին է, որ հնարավոր չի այլևս հանդուրժել այն ինչ որ տեղի է ունենում, և իմ այստեղ ներկա լինելը պայմանավորված է առաջի հերթին դրանով։ Դիմությունը 1 տարի, տարուկես շարունակ ասում է հնարավոր չի տանել այս վիճակը, ինչքան այդ հայտարարությունը լսել։ Ես ազնվորեն այսօր այլևս հայտարարություններ չեմ ուզում լսել, ես ուզում եմ լսել գործողությունների պլան, թե ինչը արվելու, որովհետև խոսել այն մասին, թե ինչքան վատ է, բոլորս գիտենք ինչքան վատ է և բոլորս հասկանում ենք մեծամասնությունը համենայն դեպս։ Այսօր ես այստեղ եմ, որպեսի ինձ ասեն, թե ինչ ենք մենք անելու իրավիճակից դուրս գալու համար, ինչը առաջարկում ընդդիմությունը։ Հուսով եմ, որ իզուր չենք այսօր հավաքվել այստեղ։